Բարձր, մենք առաջինի ուղիղ եթերում ենք եւ աշխատում ենք արտակարգ ռեժիմով։ Առաջինի տաղավարում է իրավաբան Commerzbank-ի խորհրդի նախագահ Արմեն Տերտաջյանը, բարևձեց։ Բարևձեց։ Արգելի Տաջյան։ Բարևձեց։ Արմեն Տերտաջյանը նաեւ արտոնաբերողների եւ գործարարների միության խորհրդի նախագահության անդամ է։ Նախագահության անդամ է։ Մենք բավականին բարդ ճակատագրական որոշիչ փուլ ենք ապրում բոլոր ճակատներով, կարելի ասել։ Եվ պատերազմող երկրներում ֆինանսական կայունությունը ապահովելու խնդիրը ամենալուրջն է համարվում։ Մենք առայժմ խուսափում ենք շատ էական վայրի վերումներից կամ ցնցումներից։ Ձեզ հայտնի ինչպես է հաջողվում մեզ դա։ Ես ձեզ ասեմ, որ դրամի ինչպես արժույթի պահպանության գործով իմ կարծիքով բավական լավ կառավարում է կենտրոնական բանկը։ Ավելի լավ, քան Թուրքիայում։ Տեսնում եք, լիրա հետ ինչի կտա։ Գիտեք, դա երևի ընդհանուր տնտեսության նկարագրի համար երևի ավելի լավ, քան Թուրքիայում, որովհետև նայեք, ամեն դեպքում դրամի արժեքը մնացել է նույնը, այսինքն շատ մեծ խոշոր տատանումներ չունենք, ունենք բնական տատանումներ։ Բանկերը բավական հետաքրքիր աշխատում են ու կարողանում են ունենալ այնքան, այսպես ասած, ռեսուրս եւ այնքան հնարավորություններ, որ օրինակ ճակատ մեկնած կամավորների եւ այն անձանց, որոնք աշխատել են ու զորակոչվել են հիմա, ուրեմն եւ այս պահին իրենց աշխատատեղերը թողել են, այդ անձանց բոլոր վարկային, ուրեմն բոլոր վարկերը կունենան համապատասխան հետաձգումներ, որոշ դեպքերում անգամ զեղչումներ տոկոսների, ես նկատի ունեմ։ Այնպես որ դա խոսում է նրա մասին, որ համակարգը ընդհանրապես, այսինքն համակարգը ինքն է գիտակցել դա անել, ոչ թե կառավարությունն է հուշել կամ չէ, կառավարությունը բացարձակ կենտրոնական բանկը, ի վերջո նայեք, հիմա աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ եղան ճակատ մեկնած անձանց աշխատատեղերի պահպանման համար, անկախ դրանից ես ասեմ, որ օրինագիծ ընդունվեց ազգային ժողովի, ընդունվեց, այո, դա եմ ասում, աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ եղան հիմա, բայց մինչև դա մեր իրավաբանական գրասենյակը այն ընկերությունների հետ, որ աշխատում է, ու մասնավորապես Commerzbank-ում, որտեղ ես նաև խորհրդի նախագահ եմ, մենք սահմանեցինք փոխարինելիության գրաֆիկներ, փոխարինելիության հայեցակարգ։ Եթե մի աշխատողը կմեկնի կամ կբացակայի ինչ-որ պատճառով հիմա պատերազմական վիճակի հետ կապված, ինչպիսի փոխարինումներ կունենանք, որ աշխատանքը չկանգնի։ Եվ դրա մասին ոչ մեկը մեզ չի ասել։ Հիմա ի վերջո, այսինքն դուք գտել եք ներսի ռեզերվով ինչպես անշուշտ, անշուշտ, եւ բավական շատ ընկերություններ ու համար, որ մենք աշխատում ենք, մենք դրանց այդ համավարակի ժամանակից սկսած մենք սկսեցինք աշխատել, որովհետեւ դա շատ էական է։ Համավարակն էլ, պատերազմական իրավիճակն էլ ի վերջո իրենց նշանակությամբ ու իրենց բերած հետևանքով սկզբունքորեն նույնն են, ներեցեք, որ շատ կոպիտ համեմատություն արեցի, մենք էստեղ զոհեր ունենք, զինվորներ ունենք, իդեպ կուզեի շտակցությունս հայտնել բոլորի ընտանիքներին, մեզ բոլորիս, որովհետև այդպես, բայց սկզբունքորեն հետևանքի առումով տնտեսական ճգնաժամի կամ տնտեսական հարաբերությունների կանգնեցման, դրանք ճգնաժամային կառավարման առումով նույնն էին։ Հիմա ձեզ ասեմ, օրինակ, հիմա ինչ որ մենք խոսում ենք քիչ առաջ, մենք օրինակ թե բանկում, թե մեր հաճախորդների համար, թե արդյունաբերողների միությունում, դերևս մարտին, ապրիլին մենք հասկացանք, որ մենք ճգնաժամի հետ, համավարակի հետ կարողանանք ապրել, որովհետև շատ արագ չի լուծվելու համավարակի վերացումը, այդ վիրուսի վերացումը։ Այնպես ինչպես պատերազմի ռիսկը շատ արագ չի գնալու։ Անշուշտ։ Հետևաբար ես կարծում եմ, որ այստեղ պետք է ստապ լինել, ես համաձայն եմ։ Անշուշտ, մենք պետք է կարողանանք հասկանալ, որ մենք ոչ դեպի պատերազմի հետ ապրենք, այլ մենք այսպիսի իրավիճակների մեջ ենք, ուզենք կամ չուզենք։ Եվ ներողություն, չեմ կարող այստեղ չընդհատել, եւ պետք է արդեն գտնել այն օրինավոր մեխանիզմը կամ կոնվերը, թույլ տվեք այդ օտարբառը օգտագործել, որ համահայկականության ուժը, ներուժը բոլորը բերել այդ կոնվերի վրա։ Լիովին համաձայն եմ։ Ես կարծում եմ, որ նայեք, ես կարծում եմ, որ մենք վերջերս հանդիպում ունեցանք, վերջերս այդ հանդիպումից հետո էստեղ հանդիպել ենք մենք վարչապետի հետ, երբ որ հանդիպեցինք, կներեք, որ վարչապետի անունը ասեցի, հիմա եղավ հանդիպում կառավարության հետ, այսպես ասեմ, բայց ինչներ հատկանշականը, որ այդտեղ խոսվեց նրա մասին, որ մենք ստեղծում ենք անվտանգության հայեցակարգ։
Ես կարծում եմ այդ անվտանգության հայեցակարգը շատ էական է որտի լինի, որովհետև մենք դե հասկանանք որտեղ ենք ապրում, այսինքն հասկանում ենք որտեղ ենք, մենք դրա մեջ ենք, բայց դրա համար պետք է լինել համակարգային ձևավորում ունենա այդ ամենը։ Իդեպ ես ասած ամենևին ինչի նշանակում որ մենք այդ համակարգայինը չունենք, որովհետև հիմա ինչպես տեսնում եք համակարգը բավական է լավ աշխատում է, թե Արցախի Հանրապետությունում, թե Հայաստանի Հանրապետությունում։ Նայեք, Արցախի Հանրապետությունում ունենք ուրեմն իմաստած ամբողջ իմաստային է, որ ամբողջ հայությունը այդ համակարգում աշխատի։ Այ երբ որ մենք այդ համակարգը կունենանք, իմ խորին համոզմամբ դա կվերաբերվի ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում ապրող հայերին, այլ ընդհանրապես կվերաբերվի Հայաստանի Հանրապետությանն ու Արցախի Հանրապետությանը ինչպես պետություններ, բայց կվերաբերվի համայն հայությանը, որովհետև մենք մի պետություն ենք, որ մենակ Հայաստանի Հանրապետությունում ապրողներին չենք։ Մենք համայն հայության Հայաստանն ենք, ու տեսեք ինչպիսի մարդիկ են դրամահավաքին մասնակցում, որ ընդհանրապես քաղաքացի չեն, բայց հայ են։ Եվ եթե մենք ճիշտ գաղափարախոսություն դնենք եւ համամարտկային թեմայի վերածվում կամաց-կամաց, հա մեր թեման, ես վստահ եմ, որ օտարներն էլ պիտի մասնակցեն այդ դրամահավաքին, որովհետեւ մենք խոսում ենք համահայկական համամարտկային թեմաների մասին։ Դրամահավաքը ճիշտ եք ասում, բայց ես արդեն խոսում եմ ավելի հերո ապագայի մասին, որ ինքը պետք է աշխատի նորմալ ապրելու աշխատանքային ռեժիմով, ինչպես որոշ երկրներ հասել են դրան, որ նա ով Հայաստանի մասնիկ է, միավոր է համարում իրեն, ինքը կարողանա իրացնել իր ցանկությունը։ Գիտեք, ես ասեմ, հիմա օրինակ երբ որ այսօր անհրաժեշտություն կա արագ միջոց հավաքելու, մենք խոսում ենք միջոցը հասցնելու մասին, հենց հիմա դարտարացված է, դարտարացված է, բայց ես ավելի խորովան եմ ասում, իմ կարծիքով ես ամենևին ասածս չի վերաբերվում, որ գիտեք չեն անում, հիմա արեք, իմ կարծիքն եմ ասում ես, որ մեզ պարտադիր է անհրաժեշտ ունենալ ազգային անվտանգության հայեցակարգ, որը կնշի, թե մենք ինչ տարածաշրջանում ենք ապրում, մեր նպատակները որոնք են, եւ յուրաքանչյուր անձ, ով աշխատում է, ով արարում է, ով վաստակում է, ով տնտեսության մեջ, ով տնտեսության մեջ չի, մեկը դպրոցում է, մեկը չի դեմ, որ յուրաքանչյուր անձ իր անելիքը պետք է ունենա այդտեղ ապրելու մեր ծրագրի իրականացման համար։ Սա պարտադիր է։ Դրանում անպայման կներգրավվեն այդ թվում նաև միջոցների հավաքագրում, որտեղ միջոցի հավաքագրումը մի բան է, մարդիկ հիմա մասնավորապես պատերազմի օրերին ամեն մարդ իր, այսինքն չի խնայում ոչինչ, ոչ պակաս կարևորը այդ միջոցը իրացնելը, ուր տանեն դա։ Դուք եթե մենք սա հիմա տեսեք, ինչու ենք մենք հաղթում, իսկ մենք հաղթում ենք միանշանակ, ինչու ենք հաղթում, որտեղ մենք ունենք պետություն, որտեղ մենք չենք գնում ինչ որ մեկինը գրավելու, մենք ունենք պետություն, մենք պահում ենք մեր պետությունը, մենք պահում ենք մեր տունը։ Հիմա պետություն ունենալը չափազանց կարևոր բան է, այն որ շատ հաճախ մենք շատ մարդիկ ասում են՝ անկախություն, ինչեր այն մարդ, ինչեր այդ անկախությունը, անկախությունը հենց սրա համար է պետք։ Եթե մենք չունենանք պետություն, տեսեք Արցախի Հանրապետությունը ճանաչված չի, բայց ինքը պետություն է, ունի պետական կառավարման ամբողջ համակարգը, ու տեսեք ոնց է դիմագրավում այն նախորդ միտքը, տեսեք ռմբակոծվում է, վերանում է ֆիզիկական ինֆրաստրուկտուրա, շենքեր, շինություններ, ճանապարհներ, բայց շարունակում է լինել, գիտեք ինչու, որտեղ պետություն կա, որտեղ պետական ապարատի մեջ ընդգրկված յուրաքանչյուր մարմին իր գործառույթը իրականացնելով կարողանում է հետևել այդ ամեն ինչին։ Դա է պատճառը, որ չկա խոճապ, որովհետև չեմ ուզում այդ բառին անդրադա, դա է պատճառը, որ կա համակարգված կյանք։ Հիմա օրինակ ես գալիս էի հսկականակի մեքենա կա փողոցում, հսկականակի մեքենաներ կան Հայաստանում մայրուղիների վրա, մի բնակավայրից մյուս բնակավայր, այսինքն կյանք շարունակվում է, իսկ ինչու՞ պետք է շարունակվի։ Ելեմ կրկնում, ցավալի է, որ մենք ունենում ենք պատերազմի դաշտում ունենում ենք կորուստներ, բայց ներեցեք հիմա այդպիսինն է մեր կյանքն ու մեր հարևանը։ Եվ դա այսօր չի միայն, եւ միայն հարը չի լինի։ Այո, դրա համար եմ ասում, հայության ռեսուրսը համակարգելը մեր թույլ տվեք նաև այդ սուրբ նպատակը պետք է լինի, պետք է կարողանա գտնել այդ բանաձևը։ Միանշանակ, եթե չգտնենք, մենք էլի բարդույթների մեջ ենք լինելու։ Միանշանակ, դրա համար նայեք, մենք ուրեմն թիվ 1-ը, որ մենք պետություն ենք,
Մենք էլ Արցախի Հանրապետությունն ենք։ Այսինքն պետական ապարատը գոյություն ունի, յուրաքանչյուր քաղաքացի անկախ այս պետական ապարատումը կամ ոչ, ինքը իր անելիքը գիտի, որտեղ պետություն կա եւ մենք այսօր այս պատերազմական ժամանակ, եթե նկատել եք, ես ամեն դեպս այդպես եմ, ես չեմ էլ նայում անգամ ռուսական, չռուսական, անգլիական ոչ մի բան չեմ էլ նայում ու չեմ էլ լսում, լսում եմ մենակ մեր պաշտոնական տեղեկատվությունը, որտեղ հավատում եմ դրան, որտեղ մնացածը բոլորը մանիպուլյացիաներ են։ Ամեն պետության հաղորդում, ամեն պետության ձեր զգացումը աշխատում է նաև այդ հանգանակությունների փոխ։ Հա, հենց է դարձ։ Ով կմտածեր, որ համայնքական հիմնադրամը, որը այդպեսի 100 միլիոնը մոտ է ենթարկվեց եւ հիմա այսպեսի վերակենտանացման 100 միլիոնի է մոտենում։ Հա, որտեղ թեման շատ կարևոր է։ Եվ դա միայն հիմնադրամը, բա մյուս ուղություններով ինչ կան։ Աշուշտ։ Հիմա օրինակ բազմաթիվ ես հիմա գալուց նայեցի, որ արդյունաբերողների միության անդամները, որոնք ամբողջ բաները չեն, բոլոր տնտեսական ընկերությունները չեն, բայց գրեթե 1,200,000,000 ուրեմն արդեն փոխանցել են, մոտ 200,000 դոլարի տեսքով են փոխանցել, այսինքն 1,200,000,000 դրամ եւ մոտ 200,000-300,000 դոլար, բայց սրան գիտեք որոնք են։ Այսինքն մենք պատահական գիտակցումի հետ գործ չունենք։ Չէ, համակարգված ամեն բան։ Ու գիտեք սրանք որոնք են հանգանակությունները, այն որ պաշտոնապես ինչպես միության անդամ վճարել են եւ ցուցադրել են։ Բայց շատերը ուրիշ բան են առաջ։ Ինչպես անել, որ պահել այդ տեմպը, հա, թողեք առաջում այդ բառը օգտագործեմ, որովհետև մեր ողնաշարը վաղը ավելի է զգալու, չէ՞, դաստված պատերազմը շուտ է վարթվի, մենք պետք է ողնաշարային վերքեր են, չէ՞, ես ասեմ ձեզ, որ ծրագրի մասին պատահական չի, որ ասում եմ, որտեղ պետք է լինի ծրագիր, եւ դի պետական կառավարման ապարատի մարդիկ հասկանան, տեղական ինքնակառավարման մարդիկ իմանան իրենց անելիքները։ Եվ տնտեսությունը իմանա իր անելիքը, դպրոցի ուսուցիչ, օրինակ մենք գիտեք ինչ էինք մտածել Կոնվերսբանկում, Ռուբեն Սաֆրասյանը, որ տասնամյակներ այդ թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանը, ակադեմիկոս Ռուբեն Սաֆրասյանը, այսպես ասեմ, ես մտածում եմ, որ Ռուբեն Սաֆրասյանին հրավիրեմ Կոնվերսբանկում դասախոսությունների, հատկապես Ռուբեն Սաֆրասյանին, որ իմանա յուրաքանչյուր մարդ, որ աշխատում առավոտը գալիս աշխատանքի, իմանա ինքը որտեղ ապրում, Հայաստանը որտեղ է եւ ինչ մարտահրավերներ կան։ Ճիշտ է, մենք յուրաքանչյուրս գիտենք, որտեղ բավական խելացի ենք մենք։ Եվ իրականում դա խելացիությունից է, կիրթ ենք եւ խելացի։ Մեր հասարակությունը բավական կիրթ է, որ կարողանում է հստակ հասկանալ։ Եվ կապ չունի հասարակության այդ պահին որ խավինա պատկանում եւ որտեղ աշխատում, ինչպիսի աշխատանք ակտա, բոլորը հավասարապես ճիշտ վերլուծում են, բայց գիտելիքի որոշակի պաշար կա, որ պետք է իմանան։ Եվ այդ պաշարի իմացության հիման վրա կատարած աշխատանքն է, որ պետք է լինի յուրաքանչյուրի սպարտքը։ Եվ ստեղա, որ կարծում եմ պետք է մենք դիկտատուրայի աստիճանի հասնող ծրագրային իրականացման անհրաժեշտությունն է պետք մեզ։ Եվ ես կարծում եմ, որ ես հիշեցի օրինակ այս ոգևորության ֆոնին, դե մենք գլխավոր ճշնամուն արդեն տեսնում ենք, չէ՞, ասում եմ, բոյկոտել թուրքական ապրանքները, բայց երբ մտնում ես տնտեսության այն շերտը, որտեղ այդ բոյկոտը պետք է իրականացնել, մեկ էլ հասկանում ես, հոպ, ինչպես անել դա։ Դե հենց դա, տեսեք, եթե մենք ունենանք այդ ծրագիրը, օրինակ, որ ցավոտ չլինի, որ ցավոտ չլինի, աշուշտ, իսկ այդ փոխարինելիության համար մենք ունենք ինչ-որ բան, օրինակ բազմաթիվ անգամներ ես խոսել եմ գյուղատնտեսության, մեր գյուղի պահպանության ու գյուղատնտեսության զարգացման մասին։ Դուք չեք պատկերացնում, մենք ինչ հնարավորություններ ունենք, բայց դրան անհրաժեշտ է մոտենալ այդ ծրագրի տեսակետից։ Պարզվում է, մենք Թուրքիայից լոլիկ ենք ներմուծել։ Դուք գիտեք, որ մենք ասում ենք Ծիրանը, մեր Ծիրանը շատ լավն է, բայց աշխարհում Ծիրանի չրի իրացման 80%-ը Թուրքիայից է, գիտեք։ Որովհետև գյուղատեսությունը արդյունաբերական հիմքի է դրած։ Եվ ես կարաչարկի, որ մենք նախանձախնդիր լինենք դրան եւ ունենանք այդ հզոր պետությունը, իսկ մենք կարող ենք այդ հզոր պետությունը ունենալ։ Մի գրամ ես չեմ կասկածում դրանով։ Մի գրամ չեմ կասկածում։ Լտեսեք, մենք 10 օրից ավել մեր միջոցներով ձեռք բերված ուրեմն զենքով, մեր արտադրության զենքով պաշտպանվում ենք, չէ՞, կարողանում ենք դիմագրավել աննկարագրելի մեծ ուրեմն հարցակումներին։ Ու ժամանակակից ասում են, ես մասնագետ չեմ, բայց ասում են, որ այդ դրոններով այդ դե ասում են նաև, որ եթե հարցակումները ժամանակին կամ տարիների հերվից եթե ճիշտ կառավարվեն, մենք ավելի ես չեմ ուզում դրա մեջ մտնել,
ես չեմ ուզում մտնել, ունենք այն ինչ որ ունենք, յուրաքանչյուրը իր բանը։ Այնուամենայնիվ ունեք այդ ափսոսանքը, որ մենք ես ասեմ, եթե մենք հետ գնանք, շատ բաներ կարող է ասենք ինչու չունեցանք, բայց մենք ամենակարևորը ունենք շատ մոբիլ, շատ հրաշալի բանակ, աննկարագրելի լավ հրամանատարություն, խելացի, որովհետև մեկ մի անգամ ասեց, կարծեմ ռուսական արիքներից, ասես դուք չեք հասկանում, որ հայրենական պատերազմի ժամանակ 4 մարշալ են ունեցել այդ մարդը։ Միայն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Դուք ուզում եք հաղթել իրենց։ Հիմա ես դրան չեմ ուզում անել, բայց ուրեմն թիվ 1 պետությունը, թիվ 2 պետության նկատմամբ վերաբերմունքը, մենք անընդհատ խոսում ենք համահայկական թեմայից, չէ՞, ասում ենք համահայկական թեմաներից ամենակարևորը ցեղասպանության ճանաչումն է։ Ցեղասպանության ճանաչումը անշուշտ, բայց գիտեք որն է ամենակարևոր թեման։ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը։ Դուք եթե ես շատ եմ շփվել սփյուռքահայ տարիքով մարդկանց, իրենք գիտեք ինչ նուրբ, իրենք կարող են կյանքում շատ կոպ են, շատ կոպիտ են, շատ կոշտ են, չգիտեմ ինչ որ բիզնեսի մարդիկ են կամ հայտնի մարդիկ, բայց գիտեք ինչ նուրբ հոգու մեջ, ինչ նուրբ տեղ ունեն Հայաստանի նկատմամբ վերաբերմունքի համար, չեք պատկերացնում։ Ու ես ինձ մի քանի անգամ իրենց փոխարեն դրել եմ իրենց տեղ ու մտածել եմ, ինչ հանշանակում իրենց համար Հայաստանը։ Այն պետությունը, որտեղ ինքը արարում է, որի հետ ինքը կարողանում նստել, վեր կենալ, դրան համար մի բան ինքը ունի, որ իրանն է։ Ու նվիրումը շատ մեծ է, չափազանց մեծ է նվիրումը։ Դե դրա համար եմ ասում, նրան պետք է լիարժեք մասնակից դարձնել։ Այո, այդ մեր բանակը դիմագրավում է, նայեք, ասում ենք մեր բանակը դիմագրավում է։ Եթե մենք չունենայինք պետություն, եթե Արցախի Հանրապետությունը չլիներ պետություն, բնականաբար չեր ունենա բանակ, որովհետև բանակը պետական կառավարման կարևոր ատրիբուտ է։ Հիմա օրվա խնդիրը, մենք օրերս բյուջեյում ռազմական ծախսերը ավելացրեցինք 40 միլիարդով, բարձրացրեցինք նաև պարտքի շեմը, սրանք անհրաժեշտ քայլեր են, չեմ կարող ասել։ Գիտեք, ես ասեմ, ես հիմա ռազմական ավելի գլոբալ բան ու մենք ռազմական դրությունը կամ պատերազմը ստիպում է ընդհանուր տնտեսական քաղաքականության վերանայել։ Անպայման, ես ես ասեմ, պարտադիր հիմա մենք մեր ինքնապաշտպանական, այսպես ասած, ամբողջ ռեֆլեկտոր համակարգը կիրառում ենք մեր ամբողջ գիտակցությունը ուղղելով դեպի պաշտպանությանը, այսինքն մենք գնում ենք աշխատանքի, արարում ենք, չգիտեմ, անպայման մի հատ հասույթ ենք գտնում, անպայման մի հատ գործ ենք գտնում, անպայման ինչ-որ բան ենք գտնում, որ ուղղենք դեպի պաշտպանությանը, բոլորը այդպես են, ես ասեմ, կարող չէ դեր արտահայտվում, բայց հիմնական թեման գնում են աշխատանքի, բացի իրենց երկու բան ունեն անելու, իրենց աշխատանքային պարտականությունը կատարել եւ ինչով պետք է օգտակար լինենք արդեն ոչ թե բանակին, այլ պաշտպանությանը, անշուշտ բանակի միջոցով։ Հիմա նայեք, իմ կարծիքով այո, տնտեսական ռազմավարության վերանայման կամ ստեղծման հարց կա։ Այդ ազգային անվտանգության հայեցակարգի մեջ տնտեսությունը կարևոր կետ է, չափազանց կարևոր կետ է։ Եվ դա պիտի սկսի դպրոցից։ Մենք օրինակ հետ խորհրդային շրջանում մեր մոտ վերացան արեստավորների պատրաստման մասնագիտացված ուսումնարանները, եթե հիշում եք, հիմա կամաց-կամաց տեխնիկումները եւ պրոֆտեխ ուսումնարանները։ Հիմա կամաց-կամաց սկսում են, մենք մի հաճախորդ ունենք, որ այրումում քարի արդյունահանման փոքրիկ գործարան ունեն, դուք կարող եք պատկերացնել, զոդող չկա, չգիտեմ, փականագործեր չկան, հյուսներ չկան, ուղղակի չկան, տրակտորի մեքենաներ չկան, ով էլ որ կա, հա, երիտասարդ չկան։ Իրականում ես շատ կարևոր բան եմ ասում, չասեմ աշխատատեղ, որովհետև դա այն աշխատատեղը չի, մասնագիտական աշխատատեղը, ուրեմն անպայման դրանք պետք է լինեն այդ մարդիկ։ Եթե մենք պատկերացնենք, բոլորս ունենանք մեր անելիքը, բոլորս ունենանք ավելյալ արժեք արտադրելու մեր պարտականությունը, ես կարծում եմ, որ մենք, գիտեք, մենք շատ ուժեղ երկիր ենք։ Ես ձեզ ասեմ, մեր ֆուտբոլիստները, որ դաշտ է դուրս գալիս, իրանք չպետք է վախենալով դուրս գան։ Ինձ դրա մասին ասեց մի հատ արգենտինացի ֆուտբոլի մասնագետ, որ մեր ֆեդերացիայում էր, ասում, դու գիտեք ինչ տա ֆուտբոլիստները ունենք, բայց որ դուրս են գալիս դաշտ, դիմանա որ հաղթեն, դու պատկերացնում ես, որ մենք մտածենք, որ մենք պարտվենք, ի՞նչ են, որ պարտվենք, Թուրքիանով է, որ մենք պարտվենք։ Հիմա ես կատակ չեմ անում, եթե մենք իմանանք, որ եթե մենք միշտ մտածենք, որ մենք ավելի ուժեղ ենք, քան թուրքերը, մենք ավելի ուժեղ կլինենք, քան թուրքերը։
Իսկ ոչ թե մենք դա այդպես մտածենք, մենք այդպես ենք։ Ես ես վստահեցնում եմ, մենք այդպես ենք։ Ես բազմաթիվ միջազգային ֆորումներ եմ մասնակցել, բազմաթիվ առիթ եմ ունեցել։ Գիտեք, այդ որ գարից են հավաքվում են, չէ՞։ Գիտեք ով է հաղթում։ Ով որ այդ պայն սեղանի շուրջ նստած ա ու խելացի։ Ու 100%-ով վստահ եք, հիմա այդ նույն տնտեսության մեջ է, այդ նույն տնտեսությանն է վերաբերվում։ Տեսեք, մենք հայազգի ուղեղները չկա աշխարհում մի բնագավառ տնտեսության մեջ։ Հիմա տարբեր բնագավառումներ երաշխության մեջ կա, չգիտեմ, ամեն տեղ կա։ Տեսեք, ինչքան հայ ունենք մենք։ Ամենակ, դու գիտեք, որ Yandex-ի գործադիր տնօրենը հայ է։ Մեծացավ, տեսեք, ուր է գնացել հասել։ Հիմա ես կարծում եմ, որ այ հիմա ժամանակակից տեխնոլոգիական զենքերի պատերազմներում մենք հաղթելու ենք, գիտեք ինչու, որտեղ հիմա ամբողջ իմ կարծիքով կարծում եմ այդպես է։ Պատերազմը ցույց տվեց, որտեղ տեխնոլոգիական միտքը հիմա գեներացնում է, այո, հիմա գեներացնում է, ու դրա վրա պետք է փող չխնայել։ Այդտեղ է, որ այդ որ ասում եք երկրորդ բյուջեն, ուրեմն մենք մի հսկայական բյուջե պետք է դնենք մեր ծրագրավորողների, մեր այդ տեղեկատվական տեխնոլոգիաների։ Ես ասում եմ, դա պետք է լինի մշտական բյուջե։ Մշտական, այո։ Դրան պետք է հայությունը հաշտվի դրա հետ միշտ ապրելու։ Դա պետք է լինի ազգային անվտանգության հայեցակարգի մեջ մտնող տար։ Այստեղ էլ կանգառանք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Արմեն Տեր Ստաջատյան, առաջին տաղավարում։